դու հայրենավաճառ ես, դու սովորական թուրք ես, ոնց որ կլիներ ամենասովորական շարքային թուրքը, բայց այստեղ հարց է առաջանում։ Բա որ մենք Արցախ չենք ունեցել։ Տղեդ որտեղ էր բանակ գնացել։ Աշոտիկը որտեղ էր ծառայում։ Միգուցե Արցախի Հանրապետությունում։ Դու տրնգի որտեղ էիր պարում։ Նիկոլ Փաշինյան, դու ու քո թիմակիցները տրնգի պարել եք Արցախում, թե ոչ։ Պարել եք, չէ՞։ Բա եթե դա ադրբեջանական էր, ինչի համար էիք պարում, ինչի վրա էիք ուրախ։ Մեր զինվորները, ովքեր որ ծառայում են, ինչպես եւ ես, Արցախի Հանրապետությունում, բայց ոնց էր որ մերը չէր, մենք այնտեղ սահմանները պահում էինք։ Ինչի շնորհիվ էինք պահում։ Բանակցությունների շնորհիվ, մեր հաղթանակների շնորհիվ, մեր նախկին նախագահների շնորհիվ, չէ՞։ Բա հիմա դու եկել ես այդ ամեն ինչը հանձնել ես, վաճառել ես 5 միլիարդով։ Մեզ էլ ասում ես, որ մենք դա չենք ունեցել։ Բա որ չենք ունեցել, ոնց էինք գնում։